Ինչ վերաբերում է բանավեճին, ես չգիտեի, որ այսօր չեմ հետ ու իրենց ասացներին, անկեղծ ասած, ոչ այդ ժամանակը կա, ոչ այդ ցանկությունը կա։ Ես չգիտեմ, մեր մոտ այդ բանը չի եղել, այդ ավանդույթը, բայց ռուսերեն ասում են դուել։ Այ դրան պատրաստ եմ հարավիրելու։ Յուրաքանչյուր տիպի, յուրաքանչյուր զենքի ինչ-որ տիպով, բայց չեմ կարծում, որ տղամարդկությունից խոսող մարդը տղամարդկության հետ որևէ առնչություն ունի։